Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը դատախազության աշխատողի օրվա կապակցությամբ պաշտոնական պարտականությունները գերազանց կատարելու համար մի խումբ դատախազների և հայեցողական պաշտոն զբաղեցնողների հայտարարել է շնորհակալություն, պարգևատրել է հուշանվեր ժամացույցով, Հայաստանի Հանրապետության դատախազության 105-ամյա հոբելյանական մեդալով, օրենքի պաշտպան, պետական շահերի պաշտպան մեդալներով։ Հայաստանի Հանրապետության դատախազություն կրծքանշանով շնորհվել արտահերթ դասային աստիճաններ։ Եվ ահա, արձանագրեցինք, որ գլխավոր դատախազի կողմից պարգևատրվել են, օրինակ, Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանի դեմ կաշառքի քրեական գործով մեղադրող դատախազ, Վաչագան Ղազարյանի քրեական գործով մեղադրող դատախազ Գորիկ Հովակիմյանին։ Պարգևատրված դատախազների մեջ է նաև Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի նախկին նախագահ Աղվան Հուսեփյանի դեմ հարուցված քրեական գործով մեղադրող դատախազ Կորյուն Սերոբյանը։ Իսկ թե ինչի համար էին վերջիններս արժանացել այս պարգևին, դժվար չէ կանխատեսել, հաշվի առնելով նրանց վարույթներում քննվող քրեական գործերի լրջությունն ու պաշտոնատար նախկին և նախկին պաշտոնատար անձինք։